Համաշխարհային ռոքի աստղերին Ian Gillan-ին, Tony Iommi-ին, Geoff Downes-ին, John Dee-ին հյուրընկալել են Երևանի կոնյակի գործարանում, ծանոթացրել հայկական կոնյակի պատմությանն ու արտադրական գաղտնիքներին։ Հյուրերը գործարանից հեռացել են նվերներով, իրենց հետ տարել Արարատի բացառիկ հավաքածուից 25 տարվա հնեցման Էրեբունի կոնյակ։ Աշխարհահռչակ ռոքի աստղերը Երևանի կոնյակի գործարանում են։ Արամ Խաչատյանի դիմակահանդեսը հենց նրանց համար է հնչում։ Նրանց համար են նաև Արարատ Կոսմոպոլիտեն և Արարատ Afterlife կոկտեյլները։ 88-ի ավերիչ երկրաշարժին նրանք մեր կողքին էին։ Այսօր Հայաստանը շնորհակալություն է հայտնում ռոքի աստղերին։ Երևանի կոնյակի գործարանը, որն իր Արարատ ապրանքանիշով լավագույնս մարմնավորում է հայկական ուժեղ ոգու խորությունը և ջերմությունը, չէր կարող անտարբեր մնալ ու չարտահայտել իր սեփական երախտիքը մեր ազգի համար դժվար պահին մեր կողքին կանգնած աստղերին։ Երևանի կոնյակի գործարանի մառանն է, դարավոր տակառներում հնեցման դրված կոնյակի անուշաբույրը հենց մուտքից քիմք է շոյում և արբեցնում։ Այստեղ լինում են գործարանի բոլոր պատվավոր հյուրերը, ծանոթանում աշխարհին հայտնի ամենահեղինակավոր հայկական կոնյակի պատմությանն ու արտադրական գաղտնիքներին։ Սա էլ խաղաղության տակառն է, այն հնեցման է դրվել ի պատիվ Մինսկի խմբի համանախագահների այցի և կբացվի, երբ Ղարաբաղյան հարցը կարգավորվի։ Խաղաղություն և սեր մեզ բոլորիս, այս մաղթանքը գրեցին ռոքի աստղերը հուշամատյանում։ Շարլ Ազնավուրի անցուղում, որտեղ հնեցման են դրված գործարան այցելած նախագահներին ու պատվավոր հյուրերին նվիրված տակառները, աշխարհահռչակ աստղերը համտեսեցին Արարատ ապրանքանիշի լավագույն կոնյակներից մեկը՝ Նաիրին։ Երևանի կոնյակի գործարանի գործադիր տնօրեն Արա Գրիգորյանը Արարատի բացառիկ հավաքածուից հյուրերին նվիրեց 25 տարվա հնեցման Էրեբունի կոնյակ, հուսով, որ հետագայում այդ կոնյակի յուրաքանչյուր ումպը նրանց ոչ միայն կոգեշնչի, այլև կհիշեցնի հայկական արևի, հայկական ոգու և հայկական կոնյակի ջերմությունը։ Սրանից հետո ես պատրաստվում եմ միայն հայկական կոնյակ խմել։ Տպավորված եմ, այս կոնյակը ֆանտաստիկ համ ունի, իսկ հոտն էլ քիմքին է հաճելի։ Հիմա հասկանում եմ, թե ինչու ձեր կոնյակն ամբողջ աշխարհում նման մեծ ճանաչում ունի։ Հնեցման մառանում անուշահամ կոնյակ համտեսելուց հետո գործարանի թոնրատանը հայկական դուդուկի հնչյունների ներքո հյուրերը նաև հայկական լավաշ համտեսեցին։ Ազնիվ Կարապետյան, Արթուր Հունանյան, Արմենիա հեռուստաընկերություն։